Հալեպում Հայաստանի գլխավոր հյուպատոսը Լաթաքիա և Քեսաբայցի ժամանակ քեսաբցիներին Հայաստանի քաղաքացու անձնագրեր է հանձնել։ Լուրը հայտնում է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Այնուհետև գլխավոր հյուպատոսը հանդիպել է Քեսաբի քաղաքային իշխանությունների ներկայացուցիչների հետ, քննարկել են Քեսաբի վերականգնման առնչվող հարցեր։ Հիշեցնեմ, որ դեռ անցյալ տարվա գարնանը զինյալ խմբավորումները գրավել էին Սիրիայի հյուսիսարևմտյան հատվածում գտնվող հայաբնակ Քեսաբ բնակավայրը, ամիսներ անց երկար մարտերից հետո հայությունը կարողացավ վերադառնալ այնտեղ։ Հարցակվողները ներխուժել էին Թուրքիայի տարածքից, ավելացնեմ նաև, որ Հայաստանի հյուպատոսի այս այցին քննարկվել են Սիրիայի ծովափնյա շրջաններում բնակվող հատկապես Հալեպից, Ռաքայից և այլ քաղաքներից գաղթած հայության խնդիրները։